Բարի երեկո, խոսքի իրանքն արդեն եթերում է, զրուցելու ենք Ռուբեն Հակոբյանի հետ, քաղաքական վերլուծությունների ակունք կենտրոնի տնօրեն եւ քաղաքական գործիչ։ Բարի ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Այդ արքի շատ բովանդակալից միևնույն ժամանակ այսպես սրտառուճ հոդված էի հրապարակել Facebook-յան ձեր էջում, ուզում եմ այսօրվա հարցազրույցը դրա շուրջ ծավալենք։ Ասում եք հակամարտության թեման նորից Մինսկին խումբ տանելը դիվանագիտական երեսխափություն է։ Ինչու՞։ Չէ՞ որ հակամարտությունը վերջնականապես կարգավորված չէ, ինչ որ մեկը պետք է կարգավորվի, ինչ որ ձևաչափում պետք է կարգավորվի, թե՞ չէ։ Ալիևն էլ մյուս կողմից ասում է, որ չկա հակամարտություն եւ այն լուծված է։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այն որ մենք դիտում ենք, որ լուծված չի հակամարտությունը, դա այդպես է։ Ալիևը գործնականում կարողացել է միջազգային կառույցներին նաև պարտադրել համոզել, որ Լեռնային Ղարաբաղն իսկ եզրույթ օգտագործել է ինքը արդեն դեմ է դրան եւ կարողացավ, եթե հիշում եք, Բրյուսելում Շարլ Միշելին, հա, համոզել, որ հանդիպումից հետո այդ հայտարարությունը, որ պետք է լիներ Լեռնային Ղարաբաղ ձևակերպում, տեղ չգտա այդ հայտարարության մեջ, ընդ որում հենց Նիկոլ Փաշինյան ներկայությամբ ինչ է տեղ չգտավ։ Այսինքն, այստեղ խնդիրը ոչ թե Մինսկի խումբն էր, որ պետք է հիմա զբաղվի այդ ակամարտության արձով, Ալիևը գտնում է, որ այլևս ակամարտություն չկա, իսկ Մինսկի խումբը ոչ թե մեր ցանկությամբ կամ ուղղակի Մինսկի խումբն այսօր գոյություն չունի դեֆակտո։ Ճիշտ է, ցավոք սրտի, այսինքն ցավոք սրտի երևի իրենք այդպես լավ չեն պատկերացնում, չեն ուզում ընդունել Հայաստանի իշխանությունները, որ իսկապես Մինսկի խումբ գոյություն չունի, ինչը ձեռնտու է ոչ միայն Ադրբեջանն, այլ բխում է Ռուսաստանի շահերից, եւ տանել դեպի Մինսկի խումբ, հա, հակամարտություն ասել, որ պետք է Մինսկի խումբը զբաղվել դրան, դա ուղղակի երեսխափություն է։ Ինչու՞, որովհետեւ ի վերջո Մինսկի խումբը, եթե հիշում եք, նախաձեռնեցին Մինսկի խումբի չգոյություն, այսպես ասած, Ֆրանսիան եւ Ամերիկան, նախագահ երկու երկրների ներկայացուիչները, ու նկատի ունելով Ուկրաինայում այն ինչ որ կատարվում է, իրենք ստեղության բոյկոտեցին, եւ Ռուսաստանն էլ պետք է ասել, որ օգտվեց դրանից, որովհետեւ ինչ որտեղ, եթե Մինսկի խումբում այդ երկու պետությունները ինչ որտեղ փորձում էին բալանսավորել մոտեցումները, հա, Ռուսաստանը տարբեր մոտեցում ուներ, Ամերիկան եւ Ֆրանսիան այլ, այս դեպքում ստեղության, որովհետեւ իրականության մեջ մի քիչ այդ երեք պետությունների երեք համանախագահների մեջ Ռուսաստան մի քիչ ավելի հավասարների մեջ մի քիչ ավելի հավասար էր, այսպես ասած, հիմա ստեղության մնաց իր դաշտում, իր դաշտում։ Եվ Ադրբեջանը, որը քանի 28 տարի շարունակ պայքարում էր Մինսկի խմբի դեմ, հիշում եք, չմանրամասնեմ, եւ Թուրքիայի հետ միասին, նրանք կարողացան լավ օգտվել դրանից, եւ Մինսկի խումբը գոյություն չունի, հակամարտությունը գոյություն ունի, հակամարտությունը լուծված չի, ես էլ եմ գտնում, որ իրականում կարելի է քայլեր ձեռնարկել եւ դա դարձնել միջազգային բոլոր կառույցների համար քննարկելի հարց, բայց Ադրբեջանը այսօր իր, այսպես ասած, կարգավիճակը, աղթողի կարգավիճակը նաեւ միջազգային կառույցների հետ իր հարաբերությունները կարողացել այնպես ձևակերպել, որ նույնիսկ ասացի, որ միջազգային կառույցներին կարողանում է պարտադրել համոզել, որ այլևս Լեռնային Ղարաբաղ եզրույթը չօգտագործվում։ Ռուսաստանի համար այս պահին տարածաշրջանում միակ հիմնավոր ոտնատեղը Արցախում տեղակայված խաղաղապահներն են, որոնց ապագան ժամանակի ու տարածության մեջ անորոշ է, այսպես եք դուք գրում։ Այսինքն, ուզեն թե չուզեն ադրբեջանցիք, ստորագրեն թե չստորագրեն խաղաղության կոչվող պայմանագիրը այս իշխանությունները, ին պատկերացմամբ ռուսական զորքն այստեղից դուրս եկողը չէ։ Դա պատկերացնում է, թե ցանկություն հակադարձ արծ պետք է դա։ Եվ ցանկություն, եւ իրողություն ըստիս։ Իհարկե, ցանկությանը կարծում եմ կողմն բոլորը, նո հայ ժողովուրդը, բայց իրականությունը այն է, որ կան միջազգային գործող նորմեր, եւ այդ նորմերի շրջանակում, եթե ուզում եք իմանալ, մարամասնության մեջ դեռ չկա այն ստորագրությունը, այսինքն 5 տարվա մասին խոսք գնում է, բայց միջազգային ստանդարտներով նույնիսկ դա այդպես ձևակերպում չունի։ Եվ եթե շարունակեք կամ եթե ընթերցեք այդ ոդված ամբողջությամբ, ամբողջությամբ ռուսական զորքի, ռուսական զինվորի այնտեղ մնալ պայմանավորված է նրանով, որ եթե Արցախը կմնա հայաբնակ,
Այսինքն, եթե հայություն չլինի այնտեղ, խաղապահուժերի հիմնական գործառույթը կամ հիմնական առաքելությունը ինչ է, որպեսզի կարողանա ապահովել նրանց անվտանգությունը, եթե հայ չլինի Արցախում, ռուսաստանական զորքերը բնականաբար անելիք չեն ունենա։ Եվ դրամբանական հարց կառաջանա, որ նաև Ռուսաստանը պետք է շահագրգռված լինի, որպեսզի Արցախը չհայաթափվի, իսկ Ալիևը, եւ ընդհանրապես երբ ասում ենք Ալիևը, պետք է տանդեմ հասկանալ Էրդողան Ալիևը այս տանդեմը, բաց այդ շատ ագրեսիվ եւ լկտի քաղաքականություն են տանում, շատ բաց այդ կրկնում եմ, հայաթափման համար։ Իսկ եթե Ռուսաստանը բնականաբար դա իմ վերլուծությունն է, որ իսկապես այս պահին այս տարածաշրջանում միակ հիմնավոր այսպես ոտատեղին իսկապես Արցախն է։ Չկա Արցախ, չկա Արցախահայություն, Ռուսաստանը անելիք չի ունենա։ Եվ շատ բնական հարց կառաջանա, եթե խաղապահների հիմնական առաքելությունը անվտանգությունը ապահովել է, եթե հայություն չկա, այդ դեպքում ռուսական զորքի ինչ պետք է անի։ Դրա համար հարցը այստեղ, որ Ռուսաստանը չի ցանկանա հրաժարվել, համաձայն եմ ձեզ հետ, բայց իրավիճակը այսօր տարածաշրջանում բավականին բարդ է, ոչ ոք չի կարող ասել, ինքնագովություն, գլոբալիզացիա կլինի, որ ասեն վաղը ինչ կլինի այս տարածաշրջանում, որտեղ աշխարհակարգը փոխվում, մեր աչքի առաջ աշխարհակարգը փոխվում, ամբողջ աշխարհում է դա։ Եվ այդտեղ ուղղակի Ռուսաստանը, գիտեք, Ռուսաստանը իսկապես երբեք իմ կարծիքով չի փորձի հրաժարվել այս տարածաշրջանից, այսինքն իր ազդեցությունը չի փորձի, որպեսզի այսինքն չունենա այդ ազդեցությունը, ուղղակի փորձն այն է, որ երբեմն տարածաշրջանում Ռուսաստանը թուլացել է պատմության ընթացքում, թուլացել է երբեմն շատ կարճ ժամանակով, նույնիսկ հետ է քաշվել, բայց հետո վերադարձել է։ Մենք որպես հայ, այսպես ասեմ, մենք քիչ գիտենք ինչ կլինի Արցախի հետ, եթե ամբողջությամբ թեկուզ կարճ ժամանակով այստեղ մենք չունենանք հիմնավոր դաշնակից, որը կարող է իսկապես ապահովել որոշակի, ես Արցախը նկատի ունեմ, եւ դրա համար շատ այսպես զուտ վերլուծական դաշտում, եթե նայում ենք, ամեն ինչ հնարավոր է, ժավարժ, ամեն ինչ հնարավոր է։ Մենք ցանկանում ենք, որ ռուսական զորքերը մնան, որովհետեւ նույնիսկ եթե հայաստանյան իշխանությունները փորձեն փոքր ինչ մասնակցություն ունենալ Արցախի հարցում, նույնիսկ պատժվում են դրա համար, հենց Արցախն է պատժվում, ուղղակի տարածության եւ ժամանակի մեջ այդ անորոշությունը կա, թե ինչ կլինի։ Ուղղակի Ռուսաստանը, որովհետեւ մի քիչ պատմության եթե ծանոթ են, գիտենք, որ կարող է վերադառնալ, այսօր իսկապես իրավիճակն այնպիսին է, որ Ուկրաինայով պայմանավորված, որ որոշակի իսկապես դիրքերը թուլացել են տարածաշրջանում, չգիտեմ, մենք այս պահին մենք սուբյեկտ չենք, հասկանում եք, սուբյեկտ չենք, մենք ընդամենը օբյեկտի ենք վերածվել մեր պետությունը, որով է գործառույթ չի կարողանում իրականացնել, իսկ ավելի հասկանալի լեզվով, որովը մեկը բանի տեղ չի դնում, մեր հարցերը լուծվում են առանց մեր ներկայությամբ, ուղղակի այսպես է, փաստ առաջարկում եմ, փաստ իրականություն, եւ Հայաստանի իշխանությունները այսօրվա առանց ծպտունանելու այս բառը պետք է օգտագործեմ, ուղղակի համակերպվում են, համաձայնում։ Ձեր ասացի կողքին նաեւ բուրըն կերպով հակառուսականություն է տարածվում Հայաստանի Հանրապետությունում, հայության շրջանում, տեսեք, հակառուսականությունը հասարակական կարծիքի ձևավորման տիրույթում գնալով դառնում է top թեմա, ամեն ինչ գցում են ռուսի գրպանագերիները, չեն վերադարձում, ռուսն է մեղավոր, սահմանին կրակում են, ռուսն է մեղավոր, առաջ խաղացում է, ռուսն է մեղավոր, իսկ ինչ է անում պրոռուսականությունը Հայաստանում, ապացուցելու համար, որ դա երկուստեք անհրաժեշտ է, այսինքն պրոռուսականությունը, ռուսի հետ ընկերությունը, բնական դաշնակցային հարաբերությունները, եւ որ յուրաքանչյուր երկիր մարդկանց պետք է առողջ կերպով բացատրել իր շահն է առաջնանում, ինչի նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներին կամ Եվրոպային Արևմուտքին առհասարակ չեն մեղադրում իրենց շահերը մեր տարածաշրջանում, ի վնաս մեզ հետապնդելու մեջ, բայց հաջողությամբ կարողանում են իրականացնել հակառուսական քարոշչություն։ Ինչ է անում պրոռուսականությունը այդ, այսպես ասեմ, ախտը, այդ բացիլը չեզոքացնելու ուղղությամբ, ըստ իս ոչինչ։ Շատ տարողունակ է հարցը, Շավարշը, եթե փորձեմ կարճ անդրադառնալ, որտեղ մի ամբողջ լուրջ թեմա է դա, ինչ որ դուք ասում եք, ավելի շատ դուք արցանագրում եք հետևանքներ։ Պատճառը այն է, որ հակառուսականությունը դա պետական քաղաքականություն է, եւ եթե դուք վերիշեցիք այդ մոտվածը, Նիկոլ Փաշինյանի օրակարգը Հայաստանը հակառուս դարձնել է,
Եվ եթե ուշադրություն դարձնում ենք, նրանք, ովքեր այսօր բարձրագույն պաշտոններ են զբաղեցնում, Նիկոլ Փաշինյանից սկսած մյուսներից վերջացրած ազգային ժողովի նախագահ եւ այլն, նրանք միջև իշխանության գալը շատ հստակ ընդգծված հակառուս են եղել, եւ իշխանության գալուց հետո նույն ընդգծված հակառուսականությունը պահպանում են։ Ի վերջո այդ որ գնում, քծնում են, ասում են մենք ընկերներ ենք եւ այլն, դա պարզ երեսպաշտություն է։ Մենակ այն թիմը, որ ավակվել է իբր թե արտախորհրդարանական ուժեր, բացառապես բոլորը հակառուսական, այսպես կամ այսպես ասեմ, արևմտամետ հակառուսական այս դաշտում են տեղավորվում եւ նրանք իրականացնում են։ Գիտեք, այս գավառական աֆերիստությունը, չասեմ խորամանկություն, որտեղ խորամանկություն, աֆերիստություն կա, որ այս մարդկանց թվում է, թե այնքան խելացի են, որ կարող են սա սֆռաստնել աշխարհին։ Ռուսներ բան չի հասկանում։ Հա, եւ այսպես ենթադրենք գնում են, քծնում են, հա, օրինակ ես իշխան թե ոնց էր քծնում այս Նիկոլ Փաշյանը, այս ազգային ժողովի նախագահը, եւ այնտեղ կարծեմ լրագրողներից մեկը ասել էր, դեռ չէ, հիշեցրել էին, թե իրենք ով են եղել, իրենց ստորագրությունը քաղաքական ինչպեսին է եղել։ Ռուսները լավ հասկանում են ինչ է կատարում եւ ըստ էության իրենք համարժեք կամ adekvat պահվածք են դրսեւորում։ Հենց այս իշխանությունների նկատմամբ դուք մի շատ կարևոր արձանագրում արեցիք։ Մեղավորել, փնտրելը դա իմպոտենտության նշան է, անճարակության նշան է։ Ամեն ազգ, պետություն ունի իր ազգային պետական շահը։ Այդպես է, ես չեմ կարծում, թե լինի որևէ պետություն, որ իր ազգային պետական շահը կզոհի ինչ-որ մի պետության փրկելու, պետություն փրկելու համար եւ այլն։ Եվ դրանք շատ նա, օրինակ, գիտեք ինչ է նման։ Մենք, այսպես ասեմ, մենք, ուրեմն մեր ձեռքերով մի հաստաբուն, այսպես թունավորված չարությամբ պրկված գերան մտցրել ենք մեր աչքը, այդ չարությամբ պրկված գերան այսօրվա իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, մենք թողում ենք, որ նա շարունակի իշխել Հայաստանը, եւ փորձում ենք մեղավորներ փնտրել մեզանից դուրս, դա կլինի Ռուսաստան, Ամերիկա, Եվրոպա, նույնիսկ Թուրքիա, Ադրբեջան։ Այն հարցերը, որ մենք ինքներս պիտի լուծենք, չենք լուծում։ Գիտենք չարիքը որտեղ է։ Եվ սկսել ենք այդպես պարազիտոսի նման ուրիշներին մեղադրել, ուրիշ պետությունների, չհասկանալով իսկապես, որ կա ակսիոմա, յուրաքանչյուր պետություն առաջնորդվում է իր պետական ազգային շահերով, եւ այո, այսօր իրավիճակ այնպիսին է, պետք է արձանագրենք, որ ռուս-թուրքական, ռուս-ադրբեջանական հարաբերությունները շատ ավելի ակտիվ են այսօր, նույնիսկ ասեի շատ ավելի բարեկամական, քան ռուսահայկական, եւ մեղավորությունը պետք է փնտրել միայն մեզանում։ Ես ասում եմ, մեր իշխանության ստորագրությունը շատ ընդգծված հակառուսական է, եւ նրանցից ինչ են պահանջում։ Եւ հետո ուզում ենք խելք սովորացնել, ում հետ խոսում ենք, մեկ էլ բացատրում են, թե ռուսի շահը որն է այստեղ։ Էլի խորամանկության նման մի բան է։ Գիտեք, ռուսին պետք չի բացատրել, որն է շահը։ Ռուսին գիտի իր շահը որն է։ Այլ արձ է, որ դուք մենք չգիտենք ինչպես պաշտպանել մեր շահը, այդ ընթացքում կարող է ռուսական շահը այնպես այնպիսի մի ընթացք ունենա, որը վնասի հենց մեր ազգային պետական շահին։ Մենք այսօր ապրում ենք մի իրավիճակում, կրկնում եմ, սա շատ կարևոր բան է, որ մենք սուբյեկտ չենք, մենք օբյեկտ ենք, այսպես թափառող, ամտեր, անգլուխ օբյեկտ ենք, եւ բոլորը իսկապես օգտվում են այդ հնարավորությունից, այս տարածաշրջանում մենք խաշմելուքի վրա ենք, թե քաղաքակրթական առումով, հա, Հայաստան կոչված, ընդհանրապես տարածաշրջանը, իսկ Հայաստան առավել եւս խաչմերուկ է, եւ բոլոր կանգար ունեն այստեղ։ Այդ կանգարի ժամանակ ով ինչպես կարողանում է օգտվում է, եւ մանավանդ եթե հակադարձում չկա, լսողներ են։ Հակադարձում չկա, նրանք առավելագույնս մինչեւ հիմա այս իշխանությանը, այսինքն 4 տարի շարունակ միշտ օգտվել են, իսկ պատերազմից հետո 44 օրյա արդեն շատ բաց ամենօրյա ռեժիմով, ինչպես ասում են 24/7 ռեժիմով, նրանք օգտվում են նրանից, որ ամպեր անգլուխ, ուրեմն իշխանություն, Հայաստան ունի այդպիսի իշխանություն, եւ նրանք օգտվում եւ պարտադրում են այն, ինչ որ ցանկանում են։ Վրաստանն ու Ադրբեջանը վաղուց դիրքավորվել են դեպի արևմուտք, եւ արևմուտքի տասնամյակների գերազանքը եղել է նաեւ Հայաստանին տեսնել այդ շարքերում, և փաստորեն ստացվել է նրանց մոտ առավել քան երբևէ, և ավելին քան երբևէ ավելի հակառուս, ավելի ռուսատիած իշխանություն Հայաստանի Հանրապետությունը պատմականորեն երևի թե չի ունեցել։ Բայց որն է լավ ելքը իրավիճակից, ոնց արվի, որ այդ իշխանության ընտրողը գոնե սկսի
լավը վատից տարբերել, հասկանա, որ սխալ է գործել, հունիսի 20-ին, լավ դրանից առաջ չեմ ուզում առադառնալ 18 թվին, որ գտնի իր սխալը, վերագտնի իրեն, հայի շահը վերագտնի, գիտակցի, իսկ միգուցե մեր ժողովուրդը իսկապես արժանի այս իշխանություններին։ Իրենք սկսեմ վերջից, ժողովուրդը, այո, կարողացավ ժողովրդի էմոցիան գողանալ, Նիկոլ Փաշինյանը 18 թվականին, կարողացավ ստել, գողանալ, ինքը իսկապես իրենից երկան ժամանակ քաղաքականության մեջ եմ, այդպես էմոցիա գողացող, ստախոս, պրոֆեսիոնալ ստախոսի կերպարը Հայաստանի չի ունեցել իշխանության ղեկին, և ժողովրդը սխալվեց, որովհետև այդ սխալը պատմություն է հետագայում կարցանագրի, բայց այդ ժողովրդը, որպեսզի ասենք, որ սխալվել եք, արգելի ժողովուրդ, ոչ թե մեղադրենք իրեն, այսինք միասին պետք է մեր սխալը ուղենք, դա արդեն ընդդիմության գործն է, ընդդիմությունը պետք է անի, և ընդհանրապես ժողովրդին մեղադրելը կրկնում եմ, դա այսինք այն նրանք, ովքեր փորձում են մեղադրել ժողովրդին, նրանք քաղաքականության հետ կապ չունեն, ժողովրդին կազմակերպում է քաղաքական էլիտան, էլիտան կարող է կազմակերպել այնպես, որ ասենք ունենանք սարդարապատ, էլիտան կարող է կազմակերպել ժողովրդին այնպես, որ ունենանք Արցախի ազատագրում, ունենանք ռազմական արվեստում, այդպես էլ գուցե նախադեպը չունեցող Շուշիի ազատագրում, Օմարի ազատագրում, բայց այդ նույն էլիտան, այսօրվա իշխանության էլիտան, կարող է կազմակերպել, որպեսզի 5000 զոհ տանք, հետո ասենք, որ կարող էինք չտալ, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, կարող է այդ ամբողջ մեր պետական կառույցը իր ինստիտուցիաներով, չգիտեմ, սխալներով անդերց, բայց պետությունային կարժանապատիվ, գոնե դիվանագիտական աշխատանքի ընթացքում զգացել եմ, թե մեր պետությանը ոնց են, ուրախացել եմ, պարտացել եմ, որ ես մեր պետության ներկայացուցիչներն եմ այդ դիվանագիտական աշխարհում, բայց այս նույն էլիտան կարողացավ այնպես անել, որ ամեն ինչ զրոյացնել, և մեր սուբյեկտայնությունը, զրոյ է այսօր, իմ ամենամեծ ցավը դա է, զրոյացնել, և այսօր էլ կրկնում եմ անգլուխ ամպերի նման թափառենք։ Հիմա ինչ վերաբերում է արցի առաջի մասին, դուք, այո, ես իմ այդ հոդվածում նշել էի, որ կարծում եմ գաղտնիք չի, որ այս տարածաշրջանում Հարավային Կովկասում գոնե և Վրաստանը և Ադրբեջանը չեն թագցրել իրենց արևմտյան կողմնորոշում ունենալը, եթե ուղիղ գծով էր Վրաստանը այդ կողմնորոշումը ապահովում, Ադրբեջանը Թուրքիայի խողովակով, և իսկապես միջազգային կառույցները ամեն ինչ անում էին, որպեսզի կարողանան Հայաստանը տանել հենց այդ շարքում կանգնացնել ճանրադառնալ մանրամասներին, դա արվել է, մեր իշխանությունները ցավոք անուշադիր էին կամ չէին պատկերացնում, կամ ինչ-որտեղ ինքնավստահություններ էին, չէին տեսնում, որ ամենօրյա ռեժիմով կառույցները, միջազգային կառույցները աշխատում էին, որպեսզի կարողանան Հայաստանին տանել այնտեղ, և նրանք գտան այն մեկին, որպես ազդեցության գործակալ, եթե չասեմ, չեմ ասի լրտես, ազդեցության գործակալի վտանգավորությունը նա է, որ ոչինչ չի հասկանում, որ ինքը ազդեցության գործակալ է, այդ կառույցները, պետությունները տեսան, որ այս մարդը տգետ է, չտեսե, իշխանատենչ է, և իշխանության հասնելու համար կարող է պետություն վերացնել, պետություն գլխատել, նրանք կարողացան աշխատել սրա վրա, կարողացան աշխատել, և այդ թիմը, որ այսօր կա, քիչ առաջ ասացի, թե ովքեր են այս թիմը, ինչ կողմնորոշում ունեն, նրանց միջոցով կարողացան իսկապես մեզ տանել այնտեղ, որտեղ տարիներ շարունակ, դուք հիշում եք, եկել է Բոլտոնը, որը ստեղ էր, Ջոն Բոլտոնը, հիշում եք, չէ՞, շատ անկեղծ էր ինքը դիվանագիտական այդ երեսպաստության մեջ չմտավ, ուղղակի, և Իրանի նկատմամբ ասած դուք ինչ դիրքորոշում պետք է ունենաք, Ռուսաստանի նկատմամբ ինչ դիրքորոշում պետք է ունենաք, թե արևմուտքը ինչ կարող է ձեզ համար անել, չմարամասնեմ, այսինքն այս իշխանությունը պարարտ հող էր, իր տգիտությամբ, չտեսությամբ, իշխանատենչությամբ պարարտ հող էր, որպեսզի կարողանային իսկապես դարձնել ազդեցության գործակալ և տանել այնտեղ, եթե ուշադիր հետևել եք այդ հոդվածին, նաև այս ժամանակավոր մի քիչ թուլիշ չափավոր կոմպլիմենտարությունը, որ այսօր կա Ադրբեջանի և Վրաստանի կողմից, Ռուսաստանի նկատմամբ, դա իսկապես իրենց այս պահին իրենց պետական շահն է, թելադրում, որ այդպեսն է, բայց համոզված եմ, դա երկար չի տևի, որովհետև նրանք շատ վաղուց այսօր էլ, ես չգիտեմ, ինֆորմացիոն էլ հաղորդագրություն կար, թե Եվրոպան ինչ է անում Վրաստանի հետ կապված, որոշակի իրենց ուրեմն արձանագրություններում փոփոխություններ են արել, որպեսզի Եվրոմիության անդամ դառնա, մի խոսքով այստեղ խնդիրն այն է, որ իրենք ասան իրենց նպատակին, արգելից, իրենք ասել են այդ նպատակին, ինչ ուզում ենք, պետք է,
փաստի հետ պետք է կարողանալ այդպես սառը դատողությամբ աշվի նստել։ Հիմա կա նաև իսկապես որոշակի տրամադրություններ, կա հակառուս պետք է արձանագրել, որ որոշակի կա, որովհետև նրանք նաև ունեն այստեղ իրենց դեսպաները, այդ կառույցները, այն հասարակական կազմակերպությունների մասին է խոսքը, որոնք ֆինանսավորվում են դրսից, որոնց համար իրենք շատ ազատ գործում են, չեն թաքցնում, որ իրենք ֆինանսավորվում են դրսից, եւ նրանք կարողանում են, նրանք այդպես անխելք մարդիկ չեն, նրանք կարողանում են հասարակական կարծիք ձևավորել, մտեք Facebook, մտեք պետական լրատվանի միջոցներ, տեսեք թե ինչպես են, ինչ հասարակական կարծիք են ձևավորում, հատկապես հանրային հեռուստատեսությունը, տեսեք հարցազրույցներին ովքեր են գալիս, ինչ են ասում։ Քիչ առաջ ասացի նաև այդ արտախորհրդարանական ուժերի ուրեմն ներկայությունը, թե ինչ թիմ է դա։ Դրա համար մենք մի իրավիճակի մեջ ենք, որտեղ կարելի է կանխել դա, ես էլ եմ ասում, դա ընդդիմության դաշտ, ընդդիմության գործն է, բայց ցավոք սրտի չկա այն ծրագիրը այսօր համակողմանի ամբողջական, որով պետք է կանխել ոչ թե որտեղ ռուսամետ կամ արևմտ, այդ դրա մասին չի խոսքը, որ հասկանալ, թե մենք, մեր պետությունը այսօր ինչ վիճակի մեջ է գտնվում, ինչու է այսպես անտեր, եւ ինչ անել, որ հասկանանք ինքներս ենք միայն այսօր տերը մեր գլխի, եւ կարողանանք այսպես ճիշտ ուրեմն բայեցակարգերով, նույնիսկ ճիշտ լոզունգներով, ոչ թե առանց Թուրքիա Հայաստան ասենք, որ արևմուտքից մի ծանոթ դեսպանն եմ բուլղարա դիվանագետ, ասում է Ռուբեն, առանց Թուրքիա Հայաստանը ոնց է, ուզում եք վերացնեք Թուրքիային, հիմա իրան ոնց բացատրեց, որ ստեղ ում նարցում ես, ասում են, դե առանց Թուրքի, որ ասում ենք, մենք նկատ ունենք առանց Նիկոլի Հայաստան։ Այսինքն մենք պիտի հասկանանք, որ 21-րդ դարը մենք որոշակիորեն խնդիրներ ունենք, եւ այդ խնդիրները լուծելու համար որոշակի հայեցակարգ պետք է տանք։ Այն հայեցակարգը, որը պետք է ընկալել լինի նաեւ դրսի աշխարհի համար, ոչ թե այդ հայեցակարգը պետք է բավարարի էմոցիա գողանալու մեր հասարակության ինչ որ հատվածի, ընդ որում ինչ որ հատվածի, ոչ բոլորի, այլ պետք է մեր կերպարը լինի 21-րդ դարի, այսպես քաղաքական, այսինքն 21-րդ դարի պետությունում գործող ընդդիմադիր, ուրեմն ուժի կերպար, ընկալելի կերպար։ Ձեր հոդվածում շատ դիպուկ եմ եւ նույն ժամանակ շատ դաժան ու ցավո ձևակերպում էիք տվել, մեջբերեմ, Հայաստանն ամեն օր վերջանում է մեջբերման ավարտը, բացատրեք խնդրեմ, մինչեւ ուր կարող ենք այսպես գնալ, մինչեւ երբ եւ ինչ ապագա է սպասում Հայաստանին, եթե չկարողանանք առողջացնել հանրային գիտակցությունը։ Տեսեք, պետք է անկեղծ ասեմ, այդ նախադասությունը ինքնաբերաբար ծանվեց, որովհետև դրանից առաջ ինչ գրել էի, կարծես այդ նախադասությունը հենց ծանվեց այդ գրածի տրամադրությունից, հասկանում եք, իսկապես Հայաստանը ամեն օր է վերջանում, ամեն ժամ է վերջանում, հասկանում եք, եթե այսպես նայեմ, ես թե ամեն օր ինչ է կատարում եւ քո նկատմամբ, այսինքն ամբողջ միջազգային կառույցները մերժել են մեր գողությունը, այլևս դաժան բան եմ ասում, ոչ թե մերժել են, որովհետև մենք արժանի էինք, որտեղ այդպես էին իրենք ուզում, մերժել էին, որտեղ մենք ինքներս մեզ ասցրեցինք այդ օրվան։ Շագրենի կաշվի նման, այսպես ափաչապ փոքրիկ, ինչ որ Հայաստան էր մնացել, շագրենի կաշվի նման ամեն օր փոքրանում էինք, այսօր էլ արդեն վերջանալու վրա ենք, հասկանում եք։ Եվ ինչ անելու հետ կապված շատ չծավալվեմ, շատ պրագմատիկ, իսկապես քաղաքականությունը դա հնարավորի արվեստ է, պրագմատիկ նայելով մենք ունենք հնարավորություն այս պահին առաջինը կանխել դեպի անդունդ գահավիժումը, հա, մեր պետության անդունդ գահավիժումը կարողանանք կանխել, առաջիկա այդ դա լինի, եւ կան, չեմ ասում, մենք որը ասում ենք, հեսա հետ ենք բերելու, չգիտեմ, Շուշին, Հադրութը եւ այլն, այսօր դիվանագիտական աշխարհում մենք անելիք ունենք, եւ դիվանագիտական աշխարհը մեզ կարող է, եթե դիվանագիտություն ունենք, եթե այսօր մեր դիվանագիտությունը, գիտեք, ես նախադասում երկու բան ասեմ, էլ այս իշխանությունը շատ սպես միանգամից ողնաշարից բռնեցին պետությունը, սկսեցին ջարդել, երկու կայացած կառույց կար այս 30 տարիների ընթացքում, մեկը մեր բանակն էր, մյուսը դիվանագիտությունը, երկուսն էլ գլխատեցին, ամբողջությամբ գլխատեցին, միայն այն փաստը, որ այսօր գլխավոր մեգապոլիսներում, հա, Ամերիկայում դեսպանն է այն տիկինը, հա, Մակունցը, թե այդ խեղճ կնոջ այդ անիրավ աշխարհը, ինչու է գցել այդ կինը, պատերազմի մարմին կնոջը, այդ մեծ
անծայրածիր եզերքներով։ Ես ֆիզիկական եւ նաեւ գիտելիքների առումով, որտեվ երկու ամիս առաջ համարը երթվում էր պատերազմից, երկու ամիս առաջ համարը, այսինքն ոչ թե համարը, որ բացառում է, որ Թուրքիան ուրեմն օգնի ու Ադրբեջանն օժանդակի, եթե հանկարծ Ադրբեջանը փորձի շատ կասկածել իր ասում պատերազմը արել, այս տիկնոջը ուղարկել ենք այնտեղ։ Լավագույն դեպքում նա կարող է դառնալ ուրեմն ազգային գործակալ, եթե այդպես չդառնա, որովհետև եթե պետությունները տեսնում են, որ անտեղյակ մարդ է այդտեղ, հա, դեսպան պետությունը ներկայացնում, նրանք անպայման իրենց այդ դեսպանի խողովակով իրենք թելադրում են իրենց քաղաքականությունը, դա ակսիոմ է դիվանագիտական, հա, աշխարհում։ Եվ Վաղարշակ Արությունյան, Մոսկվա, ինչ գործ ունի այդ մարդը։ Գիտեք, դիվանագիտության 50%-ը լեզուն է։ Այսինքն կոնտակտային բան պետք է, երկար պետք է լինի։ Կոնտակտայնություն, այո։ Հա, կոնտակտային։ Հա, այնտեղ այդ մարդուն երկու, չէ, մի ռոպե լսել է խոսելուց։ Այն Անդրանիկ Քոչարյանը, այնպես որ գալիս էր խորհրդարան, ասես փակում էր, ով որ հարց էր տալիս, հա, ժուռնալիստներից ուղարկում էր կամ Վարսավիրանոս կամ բան, Սաուրա, չէ, Բասեն, չգիտեմ, հա, եթե հիշում եմ, որ մի անգամ է խոսել, մերկու բար, մինչև հասկանում ես ինչ է ասում, պիտի, չգիտեմ, գերագույն ճիքեր գործադրես։ Ճիքեր, այո, գործադրես։ Ու ինչ ուղարկել են այնտեղ, որ ինչ անեն։ Որ ինչ անեն։ Այսինքն, ողնաշարը ջարդելու ամենակարճ ճանապարհը գտել են տգետներին, ուղարկել միտեղ, գուցե այդ մարդիկ կյանքում ուրիշ ոլորտներում ինչ-որ ավելի բան են, պրոֆեսիոնալ են, չգիտեմ որ ոլորտներում, բայց ուր եք ուղարկել։ Կամ Սուրեն Պապիկյանին նշանակել պաշտպանության նախարար, նշանակում է ասել մենք պաշտպանության, մենք բանակ չունենք։ Իսկապես այդպես, այդ մարդուն ուր եք ուղարկել, ուր եք ուղարկել։ Առավելևս կենսագրություն, որ ինքը դանակահարել է սպայի բանակում ծառայելու ընթացքում եւ նաեւ կարծեմ պատիժ է կրել, հա, քրեական օրենսդրության դաշտում։ Այդ մարդը շատերն են պատիժ կրած կրկնահանցագործներ։ Հա, բայց բանակի հետ ինքը ինչ գործ ունի։ Ես իսկապես ես պետք ասեմ, որ միտում եմ տեսնում։ Այդ ոլորտները իսկապես մեր սյուներն էին, հա, մեր ստորագրության հիմնական սյուները, մեր բանակներ եւ դիվանագիտությունը։ Դիվանագիտությունը դա շատ լուրջ ոլորտ է։ Պաշտպանությունը մենք քիչ առաջ ասացի, այդ որ ասում են, այս չկար, այն չկար, չգիտեմ, ի՞նչ չկար։ Մենք ռազմաքաղաքական կարևոր գործ ունեինք տարածաշրջանում եւ մեր դիվանագիտությունը բանակը կարողացել էր ապահովել դա։ Եկան եւ նրանք, ովքեր քիչ առաջ ասացի այս ազգային գործակալին բերեցին իշխանության, նրանք հասկացան եւ նաեւ կարողացան ուղղորդել, որ առաջինը ջարդել, գլխատել այդ հիմնական երկու սյուները եւ ինքը կարողացավ դա անել։ Անդունդը գավիժելու մասին մատնանշեցիք եւ գտնում եք, որ եթե արագ չկանգնեցվի, ապա մեր վերջը մեղմ ասած լավ չի լինելու։ Այս հարթակային ընդդիմությունը արդյոք ի վիճակի է դեպի անդունդը գավիժող Հայաստանի կործանարար ընթացքը կանգնեցնել, այս փուլում չհաջողվեց, եթե չէ վերա կառուցվի կամ այլ ընդդիմություն առաջ չգա այլ լիդերով կամ լիդերներով կամ այլ լոկ չմիանան այս ընդդիմությանը, արդյոք հնարավոր կլինի ինչ-որ բան անել։ Շարժան, պետք է ասեմ, որ կարճ կպատասխանեմ, որովհետև այդ նույն հոդված վերջում ասել էի, որ հաջորդ կանադարնամ ընդդիմությանը ուրեմն անելիքներին, եթե կարճ ասեմ, ոչ, այն գործիքակազմը, այն ուղղությունը, այն բովանդակությունը, այն լոզունգները, որով այսօր առաջնորդվում է ընդդիմությունը, որտեղ նաև ես կամ, դա բացարձակ համարժեք չէ այս իրավիճակին, ադեկվատություն չունի այս իրավիճակի հետ, բացարձակ, եւ եթե ընդդիմությունը մենք չկարողանանք արմատապես փոխել մոտեցումը, այն մոտեցումները, որ մինչև հիմա ունեցել ենք, հա, ուրեմն մենք պետք է հասկանանք, որ արժանի ենք այս իրավիճակին, եւ սա հստակ է, օրինակ ինձ համար շատ անհասկանալի է, որ ճիշտ ասած հունիսի 3-ից հետո արդեն ինձ համար պարզ էր, գիտեք 40-ից 50,000 միտինգավոր ունեինք անհրավակ, որոնք պատրաստ էին գործողությունների նաեւ, եւ այն ինչ որ կատարվեց խորհրդարանում ընդդիմության կողմից, ես կարծում եմ դա շատ տխուր ավարտ ունեցավ։ Հիմա եթե ավարտեմ մեր անելի ընդդիմության հետ կապված անելիքների մասին, այս իշխանությունը շատ անկեղծ, շատ բացահայտ ասել է, որ ես թքած ունեմ սահմանադրության վրա, ես սահմանադրությունը մերժելով եկել եմ իշխանության եւ թքած ունեմ սահմանադրության վրա ամեն օր, եւ պետք է իշխանությունը պահեմ հակասահմանադրական ուրեմն ձևերով, հա, այն Գագիկ Ջահանգիրյանը, գիտեք,
Ես իսկապես պետք է ասեմ, որ պետք է բոլորը շնորհակալություն ասենք նրան, որովհետև մի բան է, որ Ռուբեն Հակոբյանն է ասում, որ սա հակասահմանադրական, ուրեմն դաշտում ենք մենք ապրում եւ այլն, ասեն դա ընդդիմությունը այդպես է ասում։ Բայց շատ ճշգրիտ ձևակերպում տվեց։ Շատ ամբողջական, ասես դրսից դրել են իր վզին, այսինքն պետք է ների երստադիտողը, որ ինչ-որ եզրույթներ պետք է օգտագործեն, որոնք իմը չեն, պետք է բայց հասկանալի դառնալու համար։ Իրենք դրել են ինվզին, իրավզին, ինքը դրել է ինվզին, ես էլ պետք է դնեմ ամբողջ դատական համակարգի մասին եմ խոսում, ձեր վզին, որպեսզի կարողանակ ապահովել մեր գոյությունը, այսինքն, օրինակ դատա իրավական համակարգի հետ կապված, լսեք, անկարծ շան տղություն չանեք, այ տեսեք, այնտեղ Ավետիք Չալաբյան կա, որը հեռանկարային քաղաքական, պետական քաղաքական գործիչը, այ վաղը նրան պետք է դատել, հանկարծ օրենքի շրջանակներում չդատեք նրան, կամ Արմեն Գրիգորյանը, կամ Սայա Չիրինյանը, ես էլ երեք, ուրեմն, հայցով կամ այդ դատական պրոցեսների մեջ, կամ Ռուբեն Հակոբյանը, հանկարծ օրենքի շրջանակներով չնայեք նրանց այդ գործը, պետք է անեք այնպես, որ բոլորը հասկանան, որ ընդդիմություն մենք ու նկատմամբ չնավաբար ենք տրամադրված, եւ որ այդ մեր վզին դրել են, մինչեւ վերջ պետք է ասենք, որտեղ խորքում դրված է ինձ պետության վզին, մեր երեխաների ապագայի, հասկանում եք, այսպես որ շատ տխուր իրավիճակ է, հասկանում եք, եւ ընդդիմությունը պետք է մի բան հասկանա, մի հարց կա, ամեն գնով կարողանալ ազատվել այս իշխանությունից, այո, կրկնեմ, ամեն գնով, որովհետեւ իրենք ամեն գնով, ամեն սրբապղծությամբ, չգիտեմ ինչ ասեմ, որ եթերի տարածքում տեղավորվի, եկել են իշխանության, շարունակել են, այ հիշում եք դատարանների շրջափակումը, սահմանադրական դատարանի հետ ինչ կատարվեց, այս կադրային նշանակումները, այսինքն մենակ իրենց իշխանությունը պայելու մասին են մտածում, իրենց ընդդիմությունը պետք է շատ, շատ պարզ տեսնի, որ ամեն գնով պետք է հեռացնել, պետությունը գահավիժում է, իսկապես ճիշտ եք նկատել, ամեն օր Հայաստանը վերջանում է եւ վերջացնում են մարդիկ, որոնց համար Հայաստանը աշխարհագրական տարածք է ընդամենը, որտեղ կարելի է այսօր միտեղ կարդացի, եթե նախկին իշխանությունները իրենց լգտույցին մի 20-25 տարվա ընթացքում էին կարողանում իրականացնել, սրանք 2-3 տարում արդեն պետությունը ընտանեկան կապալի բիզնես միջավայրի են վերածել, տեսեք ինչ էր եկա դեռ 5000 դրամով կարող են ասենք 500,000 դոլարանոց բան գնել, հա, հեք գնել 50,000-ով, 50,000, այսինքն կամ 50,000-ը այսօր 5,000-ը, էլի։ Հա, մի խոսքով, հա, 50,000-ը, կամ են ազգային ժողովի նախագահավորին գործընկեր ասել էր հավերժարմն ավաճար։ Նա պատկերացնում է, որ Հայաստանը դա աշխարհագրական, այլ նրան ասել էր քաղաքական տրիապկա։ Վերջը, հա, ասում է, նա պատկերացնում է, որ Հայաստանը աշխարհագրական տարածք է, որի միակ պրոբլեմը ուրեմն ասֆալտապատումն է եւ կարողացել ընտանեկան կապալով ասես խժռել, հա, վերցնել եւ դարձել են այդ տենդերները շահող միակ ընտանեկան բանը, հա, այսինքն եկել են մարդիկ, որոնց համար Հայաստանը իսկապես էության մեջ հայրենիք չի, պետություն չի, աշխարհագրական տարածք է, որ առավելագույնս կարելի է օգտվել այդ աշխարհագրական տարածքը թալանելուց, ապականելուց, զրոյացնելուց, ինչը այսօր իրականացնում են, նորից եմ ասում, միակ ճանապարհը ամեն գնով սրանից ազատվել, եւ երբեմն ինձ ասում են, կոպ, դուք չգիտեմ, այսքան պատգամավոր եք եղել դիվանագիտական գործի, բայց ձեր ասածը ոնց որ ասում եմ, չէ, եղբայր, երբ տես մեզ արդեն քեզ ուղակի մորթում են, բնությունը քեզ տվել է ծնվելու սահմանադրություն, քո սահմանադրությունը, նրանք ովքեր քեզ մորթում են, պետք է ոչնչացնես ինքդ դրանց, մի քիչ կոպիտ ստացվեց, բայց սա է իրականությունը, եւ պետք է ադեկվատ լինել, եւ ընդդիմությանը դիմելով, ես կրկնում եմ, մի քիչ ավելի մանրամասը կանրադառնամ դրան, այդ օրակարգերը դուրս պետք է գան, շատ բացահայտ պետք է գնալ իրենց ամեն գնով, այս իշխանությունից պետք է փրկվի մեր պետությունը, մեր երեխաների ապագան, այլապես չեմ ուզում բայուկուշություն անել, այլապես որ ասեմ ինչ կլինի, դա կնման իսկապես բայուկուշության։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար, հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքից այսօր օգտվեց Ռուբեն Հակոբյանը, մենք կհանդիպենք, ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։